Միացյալ Նահանգների պետքարտ ուղար Մայք Պոմպեոն հայտարարել էր, որ Ռուսաստանը սպառնում է միջերկրածովյան տարածաշրջանի կայունությանը։ Նա այս կերպ է արձագանքել Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի մի քանի օր առաջ միջերկրական ծովի շրջանին վերաբերող կոնֆերանսում հնչած մեկնաբանություններին։ Լավրովը Միացյալ Նահանգներին մեղադրել էր միջերկրածովյան շրջանում քաղաքական խաղեր խաղալու մեջ։ Ռուսաստանը շարունակում է սպառնալ միջերկրածովյան կայունությանը տարբեր մեթոդներ օգտագործելով ապատեղեկատվություն տարածելու համար, խաթարելով ազգային ինքնիշխանությունը ամբողջ տարածաշրջանում ինքնիշխանություն ու քաոս ստեղծելով։ Սիրիայում Ռուսաստանն աջակցություն է տրամադրում Ասադի ռեժիմին, որի իր սեփական ժողովրդի դեմ պատերազմը ավելացրել է տարածաշրջանային անկայունությունը։ Լիբիայում էլ Ռուսաստանը աջակցել է Լիբիայի մայրաքաղաք Տրիպոլիի գրոհին։ Պոմպեոն իր հայտարարությունում նաև 2018-ին Հունաստանից ռուս դիվանագետների վտարման մասին էր խոսել։ Նաև ասել, թե հարուստ ռուսները փողեր են լվացել Կիպրոսում և Մալթայում։ Միացյալ Նահանգների պետքարտուղարը նաև հայտարարել էր, թե Լավրովը փորձում է վերաշարադրել պատմությունը։ Միացյալ Նահանգների պետքարտուղարի մեղադրանքներին այսօր անդրադարձել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը։ Ինչ վերաբերում է Միացյալ Նահանգների քաղաքականության արևելյան միջերկրածովում, ապա մենք առաջվա պես կարծում ենք, որ այն ոչ կառուցողական է։ Մեկ եզակի օրինակ, Միացյալ Նահանգները տարածաշրջանի բոլոր երկրների նստեության արգելում է Ռուսաստանի Դաշնության հետ նորմալ համագործակցությունը, լինի դա ռազմատեխնիկական փոխգործակցության բնագավառում կամ որևէ այլ կարևոր բնագավառում։ Ավելի վաղ Լավրովը նաև հայտարարել էր, թե ամերիկյան ղեկավարությունը պետք է խուսափի մերձավոր արևելքում ավանտյուրաներ անելուց, որոնք սպառնալիք են ստեղծում ամբողջ տարածաշրջանի համար։ Քրիստիանա Գուլյան, Հորիզոնտ։